Երևանի Սմբատ Բյուրատի անվան դպրոցում Մարիաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնը մարտի 23-ին հայոց եկեղեցու պատմություն առարկայի ուսուցիչների համար անցկացրեց հերթական սեմինար դասախոսությունը։ Երևանի վարչական շրջանների դպրոցների ուսուցիչները հանդիպեցին քրիստոնեական դաստիարակության կենտրոնի տնօրեն Տեր Զաքարիա Ծայրագույն Վարդապետ Բաղումյանի և օրվա բանախոս պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Աշոտ Մանուչարյանի հետ։ Այս անգամ դասախոսությունը Պավլիկյան և Թոնդրակյան շարժումները թեմայով էր։ Նպատակն է, որպեսզի նրանք բազմակողմանի գիտելիքներ ստանան, նաև սկզբնաղբյուրների հիման վրա, թե ընդհանրապես այս աղանդների հիմքը, ծագումը, դավանանքը, ուսուցումը, և նաև փորձ է արվում զուգահեռներ անցկացնել մերօրյա աղանդների հետ, հատկապես ուսմունքների հետ համեմատած։ Վստահ ենք, որ այսպիսի սեմինարները կօգնեն մեր ուսուցիչներին առավել լավ հասկանալու տարբեր թեմաներ, և նաև նրանք պատրաստ կլինեն պատասխանելու աշակերտների բազում հարցերին։ Բանախոս Աշոտ Մանուչարյանը անդրադարձավ Պավլիկյան շարժման ծագման հանգամանքներին։ Բանախոսը նշեց, որ պատմական դեպքերը կրկնվելու հատկություն ունեն և որ թեման արդիական է նաև մեր ժամանակների համար։ ԽՍՀՄ նախկին տարածքը նաև Հայաստանի Հանրապետությունն էր խուզեցին արևմուտքից մի շարք աղանդներ, որոնք հավատավոր հանրությանը մոլորեցնում են իբր նոր գաղափարներ քարոզնելով, այնինչ այդ գաղափարները միջնադարում 7-ից 9 Պավլիկյանների պահով, թոնդրակեցիների կողմից 9-ից 11 դարում քարոզվել են, և այդ ցույց են տրվել քննադատաբար, վերլուծաբար այդ գաղափարների սնանկությունը, բայց նորից բումերանգի էֆեկտի ճանապարհով նորից հետ է եկել մեր հայոց աշխարհ։ Սեմինար դասախոսությունների թեմաները ուսուցիչներն են ընտրում։ Դրանք հիմնականում այն թեմաներն են, որոնք դասավանդման և ընկալման բարդություններ ու նրբություններ ունեն։ Նախորդ անգամ կազմակերպվել էր սեմինար Պետրոս Կետադարձի մասին, իսկ հիմա արդեն Պավլիկյանի և Թոնդրակյան աղանդավորական շարժման մասին։ Շատ կարևոր է, ուսուցիչի նախ ինքնա զարգացման համար էր դա շատ անհրաժեշտ։ Երկրորդ, երբեմն դպրոցում աշակերտները հարց են ուղում, բայց դասագրքերի միջից ծավալը շատ քիչ է, բովանդակությունը շատ կարճ, իսկ նման սեմինարները բազմա բովանդակ միջառարկայական կապերով, պատմության օրինակներով բավականին խորը տեղեկատվություններ են տալիս ուսուցչին։ Հիշեցնենք, որ 2023 թվականին կրթական համակարգում փոփոխություններ են սպասվում, թե եկեղեցու պատմությունը ինչ կարգավիճակով կդասավանդվի դեռևս հստակ չէ։ Եկեղեցու պատմություն առարկային նյութը բավականին հետաքրքիր է, սկսված 5-րդ դասարանից մինչև 9-րդ, մինչև 12-րդ դասարաններ, և ծնողները միանշանակ դեմ են արտահայտվում այն առարկայացանկից հանելու համար։ Բնականաբար առարկան պարզապես գիտելիք է տալիս, և մեր երեխաները ստանում են համակողմանի գիտելիքներ, դառնալով ավելի հանդուրժողական, սեր, հույս, հավատ իրենց մեջ ունենալով, և նաև կարողանալով պատկերացում կազմել ընդհանրապես կրոնական խճանկարի մասին։ Մարիաթոր Սուրբ Էջմիածնի քրիստոնեական դաստիարակության կենտրոնը առաջիկայում կշարունակի բանախոսությունների ու հանդիպումների շարքը այլ տարածաշրջանների հայոց եկեղեցու պատմություն առարկայի ուսուցիչների համար ևս։ Զարա Ղազարյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։